Կիսաքանդ ճանապարհը մեզ տանում է Չորաթան, Տավուշի մարզի հեռավոր գյուղերից մեկը։ Համենքն ունի 1040 բնակիչ ու 320 տնտեսություն։ Զբաղվում են հիմնականում գյուղատնտեսությամբ ու անասնապահությամբ։ Չորաթանն առաջին հայացքից չի տարբերվում տարածաշրջանի մյուս բնակավայրերից, բայց արդեն 1 տարի է ինչ այստեղ փոքրիկ ինդուստրիալ բում է։ Չորաթանի ձեռնոցի գործարանն է, աշխատանքային օրերը երկուշաբթիից կիրակի, 2 հերթափոխով 24 ժամյա անդադար աշխատանք։ Սուրեն Երիցյանը որոշեց ձեռնոց նետել արտագաղթին ու այստեղ հիմնեց ձեռնոցի արտադրություն։ 2 տասնամյակ արծվաբերդցի գործարարը Ռուսաստանում զբաղվում է նույն բիզնեսով, ապահովելով շուկայի պահանջարկի զգալի մասը։ Ներդրումների ու տեղացիների նվիրված աշխատանքի շնորհիվ ձեռնոցի գործարանն այսօր 150 աշխատատեղ ունի։ Արտադրանքի ծավալները օրական հասնում են մի քանի տասնյակ հազար զույգի։ Գողքի գյուղն է, ես գողքի գյուղից եմ։ Հովսեփ Անանյանը ամեն առավոտ հարևան Արծվաբերդ համայնքից գալիս է Չորաթան, ղեկավարելու շինարարական ձեռնոցների արտադրությունը։ Աշխատողները 4 համայնքից են, Չորաթանից, Նորաշենից, Վերինգար-Միախպուրից ու Արծվաբերդից։ Արտադրում ենք շինարարական ձեռնոցներ, շինարարության մեջ օգտագործելու ու արտահանում ենք Ռուսաստանի Դաշնություն։ Շատ մեծ ոգևորությամբ են աշխատում։ Հիմնականում գնում էին արտագնա աշխատանքի, բայց արդեն կան մարդիկ նույնիսկ որ Ռուսաստանի Դաշնության քաղաքացի են, անձնագիր ունեն, բայց մնացել են աշխատում են մեր մոտ։ Գյուղում գործարան բացելու նորությունը հայրենիք վերադառնալու հեռանկար բացեց բազմաթիվ չորաթանցիների համար։ Նանիկ Քալանթարյանն առաջիններից էր, որ Ռուսաստանի Դաշնությունից վերադարձավ գյուղ։ Մեկն էլ էր, որովհետև Չորաթանում աշխատանք չկար։ Ես նույն օրը առաջարկ եմ ստացել համ Մոսկվայից, համ ստեղից։ Ստեի առաջարկ ընդունել եմ ընդեին մերժը։ Բոլորն էլ ինձ նման իրանց գյուղը, իրանց հողը, իրանց ջուրը։ Ամեն ինչն է ձգում է։ Երիտասարդությունը գյուղում կմնան։ Իրանց գյուղը կպահեն, իրանց հողը կպահեն։ Իսկ չգիտեմ, սոված Գյուղացին կարա սահման պահի, բնակար է, եթե աշխատանք ունենա, հող ունենա, իրան երեխեքին կարա պահի, իրան սահմանն էլ նորմալ կպահի։ Տուրիզմի ապագա մասնագետ Մարիամը գործարանի ամենաերիտասարդ աշխատողն է։ Հետևում է հաստոցների աշխատանքին, խափանումներ թույլ չտալու համար։ Գործընկերների խոսքով ամենաաշխատասերն է։ Կարակ փորձեք գնաք խոսքի մեր գյուղա մեջ շրջեք, կտնակ որ շատ երիտասարդներ տենց թափառում չեն, գործարան կա, որ աշխատում ենք։ Մարիամը աշխատավարձի մի մասը հավաքում է իր երազանքն իրականացնելու համար, հաջորդ տարի Երևան կմեկնի բարձրագույն կրթություն ստանալու։ Գործարանում աշխատելու հնարավորությունը Մարիամի եղբորն էլ ստիպեց մտափոխվել ու չլքել հայրենի գյուղը։ Աղբերս ուզեր գնա, ոնց վասարտ արդեն վեշերը կապած, որ պիտի գնար եմ եղբորս հետ, էտա մեխանիկ ընդունեցին, էտա տենց մնաց։ Սկզբի ժամանակներ դժվար էր, բայց հիմա շատ հեշտ է։ Ու ես մինիմում, եթե ամիս նորմալ աշխատեմ, ես մի 170-200 հազար կաս։ Չորաթանի համայնքապետի տեղակալ Քալանթար Քալանթարյանը գյուղում այսքան աշխատատեղ հիշում է միայն խորհրդային կոլխոզի ժամանակ։ Կիսաքանդ համայնքապետարանում տարիներ առաջ չէին էլ պատկերացնում, որ գյուղում միանգամից այսքան աշխատատեղ կբացվի։ Բավականին կենսամակարդակի վրա բնակության դրական ազդեցություն է ունեցել, կամաց-կամաց մարդիկ ընտելանում են, կամաց-կամաց որակավորում բարձրանում է, դրա հետ միասին բարձրանում են աշխատավարձերը ու մարդիկ արդեն կարողանում են իրենց ընտանիքը կերակրել, որովհետև կան ընտանիքներ, որտեղ չունեն աշխատող, չունեն թոշակառու։ Գործարանի ռազմավարության կարևոր մասը հնարավորինս շատ նոր աշխատատեղեր ապահովելն է։ Այս կարի մեքենաները նախատեսված ու հատուկ ներկրված են հարևան Չինարի համայնքի կանանց համար։ Նրանք աշխատելու են տանը, ապահովելով արտադրական շղթայի վերջին
եզրակարեր անցկացնելու մասը։ Վարձատրությունը գյուղական համայնքների համար ցածր չէ, ամսական 120-ից 150 հազար դրամ։ 12 տանոք կա, բայց երբ որ արդեն այդ կանը կարանք աշխատացնենք նորմալ, առաջիկայում էլի տանողներ կբերենք։ Ձեռնոցները տանելու ենք ընդ 2-3 օրվա զապասով բաժանելու ենք, հետո էլի հետ ենք բերելու ստե։ Տավուշ տեքստիլի պլաններում եւս մի քանի գյուղ աշխատանքով ապահովելու նպատակ կա։ Այս տարի Արծվաբերդ համայնքում կբացվի նոր գործարան։ Հերթում Այգեձոր, Պարավաքար, Կողբ եւ Բերդ համայնքներն են։